Kule men hastat vrošene sugam meset ankere. Lavče sanum. Vez dugides, kogorsne. Inchpes kuzes? Deyes knatsi. Ureno varkum asmiki. Trchume Moskva. Barevir nran. Իմայս պրակտիկայի գնալն էլ որ չլիներ, մեզ բաժանեցին։ Դու նորից լորում ես, ամեն ինչ անորոշ եմ ես համար, Լևոն, անհաստատ։ Ով եմ ես կեզ համար, կինը թարսնացուտ։ Իսկ ով ես հապա։ Վախեմ եմ, Լևոն։ Ինչից ես վախ Գնում է թող գնա, ճանապարը բաց է, իսկ ես ոչ մի տեղ չեմ գնա։ Կգաս ինձ մոտ։ Անպայման։ Ճանապարի ինձ է, դրդիս ինձ։ Գրիր սպահանջ։ Չելով է ծանգանում արտահայտվել։ Ծանգացողներ չկան։ Գուծ է ռշտունում ձայն տակ։ Ընգեր ռշտունի, գուծ է դուք կխոսեք։ Ես ոչ, ոչ։ Գնա, գնա։ Դե ինչ ասեմ ընկերներ, արդեն ամեն ինչ ասվեց։ Մենք լեռնագործ ինժիներներ ենք, իսկ լեռնագործները պետք է լինեն լեռներում, հանքերում։ Այո, ընկերներ, մենք գնում ենք, բայց մեր շրջանավարտներից ոմանք աշխատում են մի կերպ խուսափել։ Ինչեր ասես չեն անում, որպեսի չգնան։ Մեր հրաժեշտի երեկոյին ներկա է Վարդան Ավետիչ Մեծադուրյանը։ Վարդան Ավետիչը ոչ միայն Վարշության պետի տեղակալ է, այլև հանդիսանում է երիտասարդ մասնագետների Բաշխման հանձնաժողովի նախագահը։ Նա մեզնից լավ գիտե այդ խուսափողներին։ Դժբախտաբար կան այդպիսիները, քիչ են, բայց կան։ Ովքեր են, անուններն ասեք։ Կասեմ, ընկերներ, այն օրինակ Սամվելյանը, նա այստեղ չէ։ Հիվանդացել է։ Կամ Լևոն Ռուբինյանը։ Աննտուր փայտը վերդուր։ Լևոն Ռուբինյանը իմ ընկերն է, նա շատ ընդունակ տղա է, լավ էր սովորում, հանքում էլ կարող է օրինակ լինել ուրիշներին, բայց նա չի գնում, ստացվում է ընկերներ, որ մարդը չի ճանաչում իր տեղը։ Քիչ կտած, հատ տղա չէ։ Ուղղակի կասեմ ընկերներ, Լևոն Ռուբինյանը չի ցանկանում կատարել իր պարտքը, դա անազնվություն է։ Միանգամայն ճիշտ է։ Լավ չեք անում երիտասարդ, լավ չեք անում, այդպես են վարվում դասալիքները։ Այ թե ինչպիսի ընկեր եմ ունեցել ես, ինչպես էի հավատում ես նրան, ինչու դուրս փախա դահլիճից վախկոտ նապաստակի պես։ Ծիծաղում ես, հա, ծիծաղիր ընկեր հրետոր, բայց ես իմ ասածը կանեմ։ Լավ է, լրես, դու հայտարակեցիր մեր ամբողջ կուրսը։ Հայտարակելը հիմա կտեսնես։ Գլուխ մի դիր դրա հետ, գնան։ Thank you.
Ահա իմ լսարանը, այստեղ լսեցի իմ վերջին դասախոսությունը. Մնաս բարով բարեկամ, մնաս բարով ուսանողական կյանք. Հիմա մեզ համար ուրիշ կյանք է ստվում, բոլորովին նոր կյանք, որքան ուրախ եմ, որ գնում ենք. Ասում ես ուղեգիրդ վերցրիր, տեսնեմ? Գիտես ինչ դժվարությամբ կարողացա համոզել, պատկերացնում ես ինձ ուրիշ շրջան էին ուղարկում, ինձ ուզում էին քեզանից բաժանել. Մեզ ոչ ոք չի բաժանի, մենք միշտ միասին կլինենք, չէ? Ինժիներ, պատկերացնում ես, հանք է գալիս ինժիները իր կնոջ հետ. Մարդիկ նրանց պատվով են դիմավորում, ծաղկի փնջեր են մատուցում. Ահա ասում են ձեր տնակը, իսկ տնակը հիմնական է, փայտաշեն, առջևում պարտեզ, իսկ պարտեզում... Ծաղիկներ? Ծաղիկներ, ոչ երեխաները, հայստի։ Ում երեխաները? Իմ մանկապարտեզի։ Ահ մանկապարտեզի, ինչ միամիտն ես, կյանքում ամեն ինչ այդպես հեշտ ու հանգիստ չի լինում, սիրելիս. Հանք է գալիս ինժիները իր կնոջ հետ, նրանց ոչ ոք չի դիմավորում, ոչ մի ֆինական տուն չեն մատուցում, անձրև, ցեղ, գեղ. Ինչ կա որ, դրանով ինձ չես վախեցնի, ես ամեն ինչի կդիմանա, միայն թե դու ինձ հետ լինես. Ինչ քաջն ես եղել. Լավ էր խոսում Ռշտունին. Հավանում եմ այդ տղայի համար ցավությունն ու շիտապությունը, նրան նայելիս իմ ջերելությունն եմ հիշում, ես էլ նրա նման եռանդուն էի, հիշում եմ, այո, ամեր բարձրություն։ Քո մասին եմ խոսում։ Քո մասին, այո, կարծես թե, այո։ Գնանք։ Գնանք։ Ճիշտ չվարվեցիր, Լևոն, կռվելու կարիք չկար, բայց ինչ անեի, բոլորը նրա կողմն է, գուցե նա է իրավացին։ Աշխարում լավ մարդիկ շատ կան, մի բան կանենք, չեմ սիրում, որ մարդիկ անաջողությունից գլուխները գործնում են։ Ինչ ես լրը, մի ինչ որ մեկը քննադատերը, նոտերըդ գիտելես վշտացել։ Հայրիկ։ Հայրիկ, քո հայրը հաշվապահի պաշտորից դենը չկարողացավ անցնել, և շարունակ երազել է, որ տղան գիտնական կդառնա։ Իսկ ուր են ուզում ուղարկել? Չգիտեմ։ Ոչ մի տեղ չես գնա, դու պետք է մնաս Երևանում, ասպիրանտուրայում սովորես, թող այդ Քարլենը գնա։ Զարուի, գնա և ուղեգիրդ հետ դուր, ես չեմ գնում, մենք մնում ենք։ Ինչպես թե չես գնում, ինչու? Մեր բախտը բանետ ճանիկս։ Վերջապես բացատրիր ինչ է պատահել։ Ինձ առաջարկում են մնալ այստեղ, Մեծատուրյանի տրամադրության տակ։ Ինչպես թե? Ինչ է որ? Դու կատակ ես անում։ Ո՞ր։ Ինչպես կարող ենք մենք չգնալ, չէ որ մենք խոստացանք, չէ որ ես ինքս էի խնդրել։ Ոչ Կարլեն, ոչ, դա Նարին է։ Իսկ քո ճառը, քո ելույթը, ինչի նման կստացվի։ Գնա, հենց հիմա գնա Մեծատրանի մոտ և հրաժարվիր, շուտ։ Զարուի, հասկանում ես, թե ինչ ես ասում, մարդիկ ինձ առաջ են քաշում, լավ պաշտոն են առաջարկում, մտածիր մի, կյանքն ինքն է մեզ ժպտում, իսկ դու ասում ես հրաժարվի։ Ուրեմն չես գալիս ինձ։ Զարուի, դու դարձյալ չես ուզում ինձ հասկանալ, որ ես ուզում եմ, որ մենք այստեղ… Ես շատ լավ եմ հասկանում, հիմա արդեն դու ամեն ինչ ասացիր։ Զարուհի, բարև մորակույր։ Բարև։ Կարծեմ իմ տեղն այստեղ է, ոչ են զբաղեցրել, ես հարևան վագոնումն էի, ընկերներից մոտ։
Zırtığı bu çok çıkar oğuz bağıtın. Aha isteğe. Anko gül verin. Berek marakuy. Vah. Umem tesnu. Var evdes. Aha, dükkün stanel çek karo. Hinç hayat. Vah kut marçem batçiş nasat vahen umem tesnu. Սրա միջեր։ Այո, ինչ արած։ Երջանկությունից սրա խոսում եմ։ Հանակ բան է։ Գնում եմ հանքերն աշխատելու։ Գիշեր ցերեկ այդ էի երազում։ Իմիջայլոց եթե հիշողությունս չի դավաճանում, այդ մասին էր երազում մեր երկուսի ընկերը, Կարլենը։ Ես զարմանում եմ, ինչպես չկարողացա համոզել Կարլենին։ Հիմա նա այստեղ կլիներ, ձեր կողքին։ Կամ լրացեք, կամ ես կտեղափոխվեմ այս կուպե։ Իսուր եք ինձ վրա բարկանում։ Չէ որ նա էր ամբյոնի ճառում, թե մեր տեղ ընկերներ։ Լրացեք վերջապես։ Ճիշտն ասած, համարձակ աղջիկ եք, գնում եք մենակ, որոշեցիք ու գնում եք։ Պատահում է, ամեն ինչ պատահում է։ Մեծատուրյանին ճանաչում եք։ Այդ մարդը շարժեց իր մոգական գավազանը և հրաշ պատահեց։ Ես հայտնվեցի այստեղ, իսկ Կարլենը Երևանում, Վարչությունում։ Դու ինձ հրի, սեպտեմբերի 15-ից Կարլեն Սերգեյի Ռշտունուն նշանակել Վարչության ավագ հրահանգիչ, Վարչության պետի տեղակալ Մեծատուրյան։ Ես կգնամ այստեղին։ Դա ձեզ սազում է, գնացեք։ Տղեր, տեսեք, տեսեք, մարդուկին կռիվ են անում։ Ինչ ես կրկջում, ինչ կա, կտճալու բան չկա։ Բագրատ, գարիբ են երևում, գիշերելու տեղ չկան հոգ։ Համեցեք, մայրիկ, հաջան, ընդունիր շյուրերին։ Ույ, ոնց են թրչվել։ Դե, համեք, համեք։ Համեցեք, բարև ձեզ։ Համեցեք, բարեքս, եկեք, արի, համեցեք, համեցեք։ Շնորհակալություն։ Դերասաններ են։ Ինչ տարբերություն, այ կնիկ, գարիբ մարդիկ են։ Դե բալեքս հանգստացեք, տունս ձեզ քեզ չես։ Շնորհակալություն։ Դե գնանք, գնանք բալեքս, գնանք շորներդ փոխեք։ Մարդը չի։ Չէ, ինչ եք ասում, ընկերս է։ Ոյ։
Sıra kalsın. Kontra. Ես զարուհին եմ, իսկ դու? Ես Կարեն եմ։ Կարեն է? Դե ուրեմն ծանոթացանք, ահա։ Իսկ ով է քո մայրիկը? Մայրիկ չունեմ։ Իսկ հայրիկ? Հայրիկ ունեմ, անունը Բագրատ են, ասածը հանքում։ Ուրեմն ասում ես, ինժիներ ես։ Շատ լավ, շատ լավ։ Որ համքում ես աշխատել։ Ես դեռ ոչ մի տեղ չեմ աշխատել, միայն մի անգամ պրակտիկայում եմ եղել։ Երազանց ավարտեց ինստիտուտը եւ ուղիղ այստեղ։ Հա։ Բագրատ Քարահունձը։ Ինչ կա որ։ Լավ է, բարով ես եկել, բարով ես եկել։ Երևում է համարձակ մարդ ես, մեր համքում համարձակ ինժիներներ են պետք։ Մեր Արաքելին ինժիներացավ է կպետ։ Էնպես թաքուն մտքեր ունի, չես իմանում։ Ինժիներներն բանի դեղ չեն դնում։ Հավա, բանի տեղ չեն դնում։ Ինչ է, ճիշտ չի ասածը։ Ես միայն մեկին միտքս հայտնեցի, այն էլ նամարդություն արեց։ Գնաց այդ որդին։ Լավ ես արել, որ ուսումը տավարտել եւ ուղիղ եկել ես այստեղ։ Քերի Արաքել, նա կարող էր Երևանում մնալ, պրոֆեսոր դառնալ, բայց ամեն ինչը հրաժարվեց եւ խնդրեց, որ իրեն ուղարկեն հանք։ Շատ լավ է արել, ապրես որդի։ Մի հավատակ քերի Արաքել, ես։ Դե լավ, աղջիկը ճիշտ է ասում։ Այ, ես աչքերիցը տեսնում եմ, որ դու լավ տղա ես։ Իսկ լավ մարդը ոնց որ հանքի երակը ապարաժի մեջ։ Քո կենացը որդի։ Քեզ էլ հաջողություն եմ ցանկանում։ Լավ կրթես մեր երեխանցը, ենին պուճ ու սիրուն Կարինեի։ Բագրատին գերոջ աղջիկն է։ Հայրը զոհվեց հանքում, մայրն էլ մահացել էր արդեն։ Բագրատը որդեգրեց երեխային և հարազատի նման սիրում է։ Մենակ թե որդի վատ ժամանակ ես եկել։ Համքում գործերը լավ չեն, շատ դժվարություն է պիտի քաշես։ Նա դժվարություններից չի վախնում, քյորի Արաքել։ Հա, այդպես էլ պետք է։ Ներեցեք։ Ինչ այդպես դուրս թռակ, անհարմար է, մարդիկ ինչ կմտածեն։ Դուք նեղացաք ինձանից։ Ինչու եք ինձ ծաղրում։ Ես ձեզ չեմ ծաղրել, ընդհակառակը գովել եմ։ Իսկ մի թևատը երբ մարդուն վստահում են, նրան հերոսի տեղ են ընդունում։ Ես հերոս չեմ, հերոսը ձեր Կարլենն է։ Եվ իհարկե դուք կցանկանայիք, որ իմ փոխարեն նա լիներ այստեղ։ Մտքեր կրահելու մեջ էլ շնորք ունեք, դա վատ չէ։ Մարդուկնի կաշվեցին։ Դա իսկ էլ նրա մարդը չի։ Ո՞վ է։ Ինժիներ է, շատ են ազիս տղա է։ Thank you.
ման միտվարվեցիր դու։ Եվ ահա ես այստեղ եմ, դու այդտեղ։ Այդ սխալը սիրելիս մենք պետք է ուղենք ինչ գնով էլ լինի։ Միայն մի բան է ինձ տանջում, արդյոք սիրում ես ինձ առաջվա պես։ Կոլևոնը գնաց, պատկերացնում ես, գնաց հանքերը և ինչ ես կարծումում հետ, զարուհու, հիմա կարլենն ու զարուհին շուն ու կատու են, ահա տեսնում ես, թե ինչպիսին է Կոլևոնը, նա այնպես հեշտությամ խաբեց կեզ։ Բարև ձեզ, ընկեր Անտոնյան։ Բարև։ Մեր նոր հերթափոխի ինժիներ Լևոն Ռուբինյանը։ Շատ ուրախ եմ, մեր պարտքոմի քարտուղար Լևոն։ Ընկեր Անտոնյան։ Ձեզ մոտ է աշատել։ Այո։ Սրանց մոտ գործերը վատ են։ Ձեզ համար դժվար է լինելու, դժվար։ Օ՜, ոչինչ, ոչինչ, դե ձեզ տեսնեմ, ստեսյուն։ Ստեսյուն։ Եսի դիսպետչերն է, իմ ինչ գործն է, որ լսում ես, լսում ես հոսանքի մասին մտածի, մեքենան կանգնել է կեշանատարին, չի քաշում։ Ալո, ստատիկ, դուր մի կոմպրեսորնի։ Վալոտ, դու ես, ձեզ մոտ էլ հոսանք չկա, դո դուք ինչ մարդիկ եք, բերանները ջուր եք հարել նստել, հոսանքը թույլ է, հոր էլ չի լինում, հասկանում եք, դաղ դուր վարչություն պահանջի, բողոքի աղմկի, աղ ես ես ձույց կտամ, ամբողջ կոմբինատը կխառնեմ իրար, դո դուք ինչ մարդիկ եք։ Փոքր եղբորս Անդրանիկի հարսնացունը, Գարնանը զորացրվելու է, հենց որ եկավ, կպսակենք։ Անահիտ ծանոթացիր, մեր նոր ինժիներ Լևոն Ռուբինյանը։ Բարև ձեզ։ Անահիտ, դե։ Հանցացեք, մեր նոր ինժիները։ Ինչ Ռուբինյանը։ Ինչ իմացար։ Հանքյանքյարին ասար։ Բարև, դեզ ինչ են էստեղ նշանակել։ Հալից ընգած հանք է, ուր որը շունչիքը պչի։ Դե լավ, գուսը պչի, գուսը եվ չպչի։ Լավ է։ Բավական է, բավական է, հել չեմ փորելու, ոչ կարգին լույս կա, ոչ հանկակար, ինչը փորել։ Էլի ձենը գլուխն է գցել, նոր մարդ է տեսել։ Դու լավ կանես, լուր մնաս, հարուստ երակ ես գտել, փոքր բան ես դնում, ոչ ոքի չես նայում։ Քո անկախորշում, ես էլ ռեկորդ խփեմ, կոմբինատում էլ անուն կհանեմ։ Գնա, գնա, լավ։ Զարմացրի։ Մենք էստեղ ընկերպետ, արտադրության կուլտուրայի մասին ենք խոսում։ Աչկացող են արել մեր հանքը, փողը նայում են, դե մենք էլ փորփրում ենք, քչփորում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գիրեք ինձ։ Լսում եմ։ Գերեկոյան անցեք մեզ մոտ, նստեն, կխոսենք։ Այդ հանգամասում մենք զուր ենք կճպորում, ուժից ընկած հանք է։ Իմ կարծիքով վաղուց պետք էր խաչ դնել նրա վրա, բայց դու գիրեք սովորաբար ինչպես է լինում, այստեղ էլ հանդես են եկել ինչ-որ ենթուզիաստներ, որոնք գտնում են, թե հարկավոր է փորփորել։
ինչտեղ մեր արժեք դրված են ավելի մասշտաբային խնդիրներ։ Մենք պետք է անցնենք բաց խորատման եղանակ։ Իրարենք առաջավոր մեթոդներ։ Երրորդ հանգամասը, սիրելի գոլեգա, դատատ բան է, չարժե դրանով սվաղվել։ Համաձայն եք։ Մենք ինժիներներ ենք երիտասարդ, մենք պարտավոր ենք ավելի լայն մտածել, ավելի հեռուն տեսնել։ Նատալիա, բավական է դնդնգացնես, մեզ մոտ հյուր կա։ Ներեցեք, ես չէի ուզում ձեզ խանգարել, նստեցեք խնդրեմ, ավետեք։ Ասացեք, Հովհաննես Նիկիտիչ, իսկ ովքեր են այդ ենտուզիաստները, որոնց մասին խոսում էիք։ Ուշադրություն մի դարձրեք երիտասարդ, ինտուիցիայով գործող մարդիկ են, և իհարկե սիրում են աղվկել։ Լավ արիր որդի, որ այդպես սրտով կպար մեր գործին։ Թե Բաբլոևին հարցնես, կասի հանքը փակել է պետք, թե գնանք։ Ժամանակ այստեղ օտարներն էին հարստանում, հետո հանքաշերտը կորավ, բայց ես հաստատ գիտեմ, շարունակությունը կա։ Կորավ ասում ես։ Դու առաքել քերի, այդ մասին Բաբլոևին ասել ես։ Բաբլոևին, բա չեմ ասել, բանի տեղ չդրեց։ Այ Լևոն ջան, թե դու մտքումդ դնեիր գտնել այդ հանքաշերտը, հա։ Հալո, Սատիկ ջան, մի զանգ տուր, ստուգում եմ։ Լավ, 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 պատրաստ ենք է Ռուբինյան։ Լսիր երբանդ, դու չգիտես, թե ով է ծանոտ երրորդ հանքի պատմությանը։ Ո, այդ գործին իմ պապը շատ լավ տեղյակ է, նա փորձված հանքափոր է, և պատմում է, որ անցյալում այստեղ հարուստ ջրակ է եղել, հետո կորել անհետացել է։ Ասում ես կորելան հետացել։ Այո, այդպես էր պատմում, իսկ ինչ կա որ։ Ոչինչ, այնպես։ Լսիր, դու չգիտես, երրորդ հանքի պետի հեռախոսի համարը։ Գրիգորյանի։ Այո։ 212։ Կարող եմ զանգարել։ Խնդրեմ, պատրաստ է։ Տեսնում, տեսնում։ Սիրելի հասնիկ, միտը իսկապես որոշել ես լռել։ Ես առաջվա պես որոնումներ եմ կատարում խորխորատներում թաղված գանձը գտնելու համար։ Այստեղ հիանալի բարեկամների հանդիպեցի, նրանք օգնում և հավատում են ինձ, խոստովանում եմ, այնքան էլ հեշտ չէ ինձ համար այստեղ, դու ինձ կարող էիր շատ օգնել, եթե ինձ հետ լինեիր։
Aslancan. Andranikcan, Balancan. Mercan. Azizcan. Nu e să ne-am pudri. Oai, nu urmă nici ce-mi tesel. N-ai în țampureț? Mă dau vagonii în gheșneri mod. Oai, nu urmă nici ce-mi tesel. Șate scarote. E nici e sușa, să nu-mi gândam de ranul. Păi, nici pe ce-ar bărnem gândam. Uzumesc, chestale. Uzumesc. Gândac. Stați? Dacă le zovă asta, utin. Ele cu ea nu tin. Da? Clac. În ce ți-i tăt ca hățir? Cartumes e ca să ce pe tchevă zovă tâncânem. Schalvumes. Și șumes, grumeiș, imai țic. Im sari țaric. Իմ սարի ծարի։ Հիշում ես։ Հիշում եմ, գրում էի հենց որ գամ, հարսանիք կանենք։ Բա ինչ եղավ։ Բայց պարզում է, որ դեռ հրաման չկա։ Դեռ հրաման չկա, լավ։ Անահիտ։ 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 Անահիտ, սպասիր։
հասկացիր։ Ես կարծում եմ, որ կգամ դու եւ կտեսնեմ Բագրատն արդեն հաստացում է։ Դե ես ինչ իմանայի, որ նա մինչև հիմա չի ձևակերպվել։ Հայրս էլ, դե գիտես, ին ադատների մարդ է։ Ասում է, քանի մեծ եղբայրը ազատ է, պստիկ իրավունք չունի առաջանցնելու, բա։ Հայրդ այդպես ասաց։ Ո՞ւմ որս արեմ այդպես էլ ասաց։ Իսկ եթե մեծ եղբայրը չամուսնանա։ Ինչպես է չամուսնանա։ Կստիպե։ Նա պարտավոր է։ Լսիր, դու չես նկատել, գուցե նա արդեն, հա։ Չէ, ես ոչինչ չեմ նկատել։ Զարմանում եմ, այդքան երկար ժամանակում միթե մի հարցնացու չի ճարել։ Դե ես ինչ իմանամ, այն դու հետախուզություն սովորել ես, հետախուզիր։ Դե հետախուզեմ։ Դե խմեցինք եւ վերջ գնանք։ Չէ, չէ, մի քիչ է դստեք։ Դուր ես շարշարվում, բան դուր չի գա։ Ես հիմա մի տակարըլ խմեմ, էլի չեմ հարփի։ Մի բաժակ ի վսյո։ Էխ, սերժանտ, սերժանտ, ջահել ես ախբերս։ Հա։ Ոչ քեզ, ոչ քո Անահիտին, ոչինչով չեմ կարող օգնել։ Դու իմ ախբերն ես, թե չէ։ Քո ախբերն եմ։ Դե ուրեմն իմացիր, իմ բախտը հիմա քեզանից է կախված։ Ախր ես սիրում եմ, էհ։ Սիրում եմ։ Կարծում ես, միայն դու ես սիրում։ Չէ, ախպերս, ես էլ։ Մորս արեր, բայ Բագրատ ջան, ախպեր ջան, ով է, հա։ Զուր մի ուրախացիր, իմ սերն անհույս է։ Ինչի անհույս, բավական է դու սիրես, քառն անգամ կհալվի քո սիրուս, Բագրատ ջան, ասա, նազիկն է։ Հոգու հետախույզին տես։ Ամուսնացիր, մի սպասիր ինձ։ Մեր հոր կամքին հակառակ չեմ կարող։ Իսկապես, այս ինչ է մտածել մեր հայրը։ Այստեղ ինչ-որ ուրիշ բան կա։ Դե իհարկե ուրիշ բան կա։ Ես այդ հին ադաթը ուրիշ բանի համար մեջ բերի։ Հսակվելը դժվար բան չէ, Բալաջան, բայց նա կկարողանա ընդանիք պահի։ Է, ընդանիքը պետք է մի կարգին արհեստ ձեռք բերի։ Նա մեկ-մեկ ձեր հանքն է գալիս, իսկի գործով բանո հետաքրքրվում է, թե չէ։ Հո, հետաքրքրվում է։ Հա, դե թող կուրսերը վերջացնի։ Շտաբելու կարիք չկա։ Ճիշտ է, բայց վախենում եմ։ Ինչ? Անահիտը ուրիշ բան մտածի։ Ինչ? Իրարից հեռանա։ Դու հասկացրու այդ աչկա։ Ինձ անհարմար է, չէ։ Չի սաս։ Շատ լավ, հայրիկ ջան, ես կխոսեմ նրա հետ։ Ահա։ Շրջկոպում լավ լավ կտորներ են ստացել, գնանք քո ճաշակով մի զգեստացու ընտրենք։ Որքան ուրախ ես երևում, երևի լավ են գնում ձեր գործերը, հաշտ եք իրար։ Ինչ հաշտ, ինչ բան, մի գլուխ կռվում ենք։ Կռվում եք, դա լավ չէ։ Այ ես եմ ասում, որ վատ է, նրան առաջարկում են, որ գնա Բագրատի մոտ սովորի, իսկ նա նազ է անում։ Օ, Բագրատը գիտես ինչ մարդ է, ինչպես է աշխատում հանքում, իսկ հանքը այնքան հետաքրքիր է, կուզես գնանք։ Ահա նայեց, ինքներ կհամոզվի։ Էլ արխիվ չթողեց, բոլորը քրքրեց։ Լուրջ, որ
փորձենք ձեռնարկել։ Ահա։ Փորձենք համոզել ղեկավարությանը։ Ահա, շատ եմ ուտրում։ Շատ եմ ուտրում։ Երրորդ հանքը փուչն քույզը, Հակոբ Սերգեյիչ։ Այնտեղ մնում է միայն 9-րդ երակը։ Այն էլ սպառվելու ուրա է։ Բայց չէ՞ որ ուղեկցող տարերը երիտասարդ։ Ես հասկանում եմ, ես դպրոցում այդպես են սովորեցել, բայց միշտ չէ, որ ուղեկցող տարերը արդարացում են մեր հույսերը։ Այն էլ են ասում, որտեղ աղ, այնտեղ նավթ, բայց ահ, շուժակայքում աղ ինչ կան ասեք, նավթ բոլորովին։ Բայց մարդիկ որոնում են, փորում են ավելի խորը։ Իհարկե, ամենից հեշտը ոչ ասելն է, դա մեզ կազատի գլխացավանքից, բայց դա հարցի լուծում չի։ Շատ լավ ընկերներ, փողեք սամնա ինձ մոտ, հետո կտեսնենք։ Գնանք հարակել։ Զգում եմ ինգեր Անտոնյան, որ գործը տեղի չի շարժվելու։ Ես կգրեմ վարչություն։ Ավել է լավ, ես էլ կխոսեմ։ Գրիր, բավարան, գրիր։ Գնանք։ Ես որոշել էի մորանալ Լևոնին, բայց չեմ կարողանում, այնուամենայնիվ ես նրան սիրում եմ։ Հանոթացիր, հանքերից են գրում, հարցը բարդեմ, տեղում լրջորեն զբաղվիր, աշխատիր նաև հանույթի պլանը բարձրացնել, կարծեմ դու ուզում էիր գնալ հանքերը։ Այո։ Գործը ձերքը վերցրու, ցույց տուր քեզ։ Շատ լավ, Վարդանավետիչ, ամոթով չեմ թողնի։ Ես կլնեմ օրվա վերջին։ Հասնիկ, ներս անցիր։ Ինչ ունի։ Միացրեք կաբինետս, անցիր, անցիր։ Ինչքան ժամանակ է չենք տեսնել, նստիր, խնդրեմ, Հասնիկ։ Շնորհակալ եմ։ Հալո։ Ոչ, ոչ, զբաղված եմ, ժամանակ չունեմ, անցեք երկու օրից։ Դե պատմիր, ինչպես են գործերը։ Ոչինչ, ուր է Լևոնը։ Դու չգիտես որտեղ է Լևոնը։ Նա խոստացավ գալ ինձ մոտ, մենք պետք է ամուսնանայինք։ Եվ չեկավ, նա քեզ խապեց։ Չեկավ, չեկավ, ես զայրացած էի, որ նա չկատարեց իր խոստումը, հետո ամեն ինչ խառնվեց, հիմա չգիտեմ, ինչ անեմ, նա ինձ մորած է։ Հանգստացիր, հանգստացիր, Հասմիկ, կարող է մարդ կամ այստեղ։ Տեսեք, ինչ է պատահել նրան։ Հանգստացիր, Հասմիկ, քո Լևոնին ոչինչ չի պատահել, նա ողջ է, վարողջ է, հենց այսօր նրանից գրություն ենք ստացել, ահա, բողոքում է։ Զարուհին էլ այնտեղ։ Ինչ է որ, որև է բան է սիմացել։ Ոչ ինչ, ասում են նրանք միասին են մեկնել։ Գուծ է բան է սիմացել։ Ոչ, ոչ, իսկ դու գնալու ես։ Այո, ես շուտով կլինեմ այնտեղ։ Շատ է սատում, գնանք է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ընկեր Զարի, բարև ձեզ։ Ինչ ես ասում է ձեզ ապահակստը, հա։ Ինչպես եք ընկեր Զարուհի, մանկապարտեզի գործերն ինչպես են։ Էլ հարցեր չկան, ժողովը համարում եմ պակված, գնանք ընկերավալյան։ Ս
Սպասիր, սպասիր, Անահիտ ջան. Ինք երեխա չունի, սիրտը չի ցավում. Դեր սպասիր, երեխաներ կունենաս, այն ժամանակ ուրիշ երկ երկեր. Մի թրթր, Անահիտ ջան, Անդրանիկ նեկելա, շուտով ճուտիկ կունենա. Ժամանակ գտա՞ք։ Գնանք, գնացեք, գնացեք։ Երակի հետքը բոլորովին կորավ։ Այդ տեսնենք այստեղ։ Հետաքրքիր չէ՞։ Ինչ գործուն եք այստեղ, գնացեք իմ այստեղ պայցյուն է լինելու։ Եկեք, եկեք։ Կարծում ես կգտնեն չէ նորդունը։ Եթե այնտեղ չգտնեն, ապա կգտնենք այստեղ։ Ասեմ, որ ենքան է լավ բան չարիր։ Ինչու նեղացրիր աղջկան։ Ինչ աղջիկ, ինչեր ես դուրս տալիս։ Իհարկե, ես դրդրեգիցդ բացի ուրիշ ոչինչ չես տեսնում։ Հենց նոր Զարուհին է ստեղ կանգնած էր։ Զարուհին։ Զարուհին։ Դաստիարակչուհին։ Հա։ Ասում ես այստեղ էր։ Որտեղ է հիմա։ Կանչեմ։ Կա, կանչել։ Սպասիր, կարիք չկա կանչելու։ Մեկը անհույս բան է։ Հա, ուրեմն նա է քո ասած անհույսը։ Ինչո՞ քոց, ոչինչ չի ստացվի։ Ինչու՞ չպիտի ստացվի, շատ լավ էլ կստացվի։ Այ, օրինակ, ես։ Ես, դու ջահել ես, իսկ նա ինձ վրա սկին նայել էլ չի ուզում։ Հա, ուրեմն դու ուզում ես, որ նա քո հետևից վաստա։ Որ նա քեզ ժամադրություն նշանակի, հա՞։ Չէ, ախպեր ջան։ Այ, օրինակ ես, ինչքան եմ վաստվել իմ այծիկի հետևից, մինչև որ, բա, բա։ Կարինե, դուր մորաք ուր Զարուհուն։ Բագրատ։ Բարևձը։ Բարևձը։ Շնորհակալ եմ, դաշտային ծաղիկներ շատ եմ սիրում։ Այո, սարերում եմ հավաքել, այդ միայն հանքերում է անհետաքրքիր, ինքներդ տեսաք։ Ինչ եք ասում, այն ինչ հանքում տեսա շատ հետաքրքիր էր։ Հա, քիչ էր մնում մորանայի, երկիշներ եմ եկել, համերգ կա այսօր, կգա՞ք։ Սիրո։ Pata
մենք դարձան միմյանց չհասկացանք։ Ավելի լավ է հետազգենք այս խոսակցությունը։ Հեհ, ես գնացի։ Ուշանում եմ։ Զարույի, վերջապես հասկանալու ես, թե ինչու և ում համար եմ եկել այստեղ։ Իսկ դու… Բայց դու մեկ կամ երկու օրով հո չես եկել։ Զարույի… Դեռ ժամանակ կունենանք խոսելու։ Լավ, գոնե թույլ տուր ուղեկցել քեզ։ Բայց իմ այնպես կարող է իր չգնալ այդ համերգին։ Ես խոսք եմ տվերին, սպասում եմ։ Սպասում եմ։ Ո՞վ է սպասում։ Պարտավոր եմ հաշիվտալ։ Գիտեմ, Լևոն այդ ան պետք։ Դու իրավունք չունես նրա մասին։ Իրավունք ունեմ։ Նա շատ լավ մարդ է։ Վերադաստիարակվել է։ Եվ դու հավատում ես։ Երբ տեսնում եմ, թե նա ինչպես է այրվում կենդանի աշխատանքի մեջ, թե ինչպես են բանվորները հարգում նրա և ինչպես է ղեկավարում իր գործը, խոստովանում եմ, ես կուզենայի, որ դու լինեիր նրա տեղը։ Դու այդ կուզենայիր։ Շատ կուզեի։ Շատ լավ, ջանիկս, այդ կենդանի գործը, ահա, իմ ձեռքումն է, ինձ հանձնարարված է կարգի բերել հանքի գործերը, այո։ Գնա գարաժ, հարաբության կգաս։ Ստիլյակի մեկն է, մեր Բագրատի համար դժվար կլի նրա հետ չափվելը, մեր հերն էլ բան հնարեց էլի։ Մենք էլ շտապելու կարիք չունենք, դու դեռ մասնագիտություն պետք է ձեռք բերես, դա մեկ, փող աշխատես, որ ընտանիք պահես, երկու, ու ինչքան բան է պետք, ոչ ոք մեզ չի ստիպում, ես էլ չեմ շտապում։ Եթի շնորություններ եմ լսում, ով է գլուխդ այդ բաները մտցրել, հա? Մի լավ մարդ։ Լավ մարդ։ Չեմ հավատում քո այն լավ մարդը։ Ծիծաղում ես ինձ վրա, հա? Լավ, ես քեզ համար խաղալիք չեմ, հասկացար։ Ինչու՞ չեք պայթես դու։ Դու ինչու՞ ես եկել, քվերթափողը չէ։ Դա քո քրքի բանը չի, պայթեցրեք։ Չի կարելի, ինքը Լևոն նարգելել է, հարգորեն սպասել։ Առաս նրան էլ հյոլա կգնամ, իսկ ինքն ո՞ւր է։ Սովածել գնաց տուն և կարկատեց ոչ ոքի այստեղ չթողնել։ Լավ, ես քեզ համար երեխա չէ, ոչ ոքի չթողնել։ Ինչ ես ում անել։ Քանի լիցք է։ Վեց։ Գնանք։
Ku. Yürek. Çıkay tezgün az tuğya. Bak ya, spasir. Çıpay tez, yere bir lara kadar böyle. Spasir, bak rahat, uğra eskenum, bak rahat. Ինչպես է տղաների վիճակը։ Դուք նրանց ազգականները։ Ոչ, ընկերները։ Այո, ընկերները։ Գուրգենը ոչինչ, լավ է։ Իսկ Բագրատը։ Բագրատին ստիպված ենք պահել թթվածնով։ Ես եմ մեղավոր, ես ժամանակ կտա հանքից հեռանալու։ Բայց ինչպես Բագրատը հայտնվեց հանկախորշում։ Չէ որ նա թույլտվություն էր խնդրել։ Ես լավ եմ ճանաչում Ռուբինյանին, բարի պտուղ չէ։ Սկզբում նա չեր ուզում այստեղ գալ, հիմա էլ եկել է և ամեն ինչ իրար է խառնել, ոչ մի հեղինակություն չի ընդունում, բայց դուք մի հուզվեք, ես ձեզ լավ եմ ասկանում, դուք ուզում եք փակել երրորդ թանկը գլխացավանքից ազատելու համար, և ճիշտ եք վարվում, այդ թանկամասը ավելորդ դեր է մեզ համար, ձեզ անհանգստացնում է այսօրվա պլանը, ինձ եւս այդ է անհանգստացնում Հովհաննես Նիկիտիչ, սիրելի Կարլեն Սերգեյիչ, ես զարմանում եմ, թե ինչպես այս կարգ ժամանակամիջոցում դուք կարողացաք գտնել հարցի ճիշտ լուծումը, դուք գործնական մարդ եք, ձեր թանկագին կենացը։ Հակով Սիրգեյիչ, ընկեր Ռշտունին նույնպես գտնում է, որ երրորդ թանկում փորփրելը անիմաստ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իսկ ինչու եք ուզում այդ թանկը փակել։ Հանկակարը սպրված է, Լևոն Ռուբինյանի ընտրությունները զուրկ են գիտական հիմքից, անիմաստ է միջոցներ և տեխնիկաներ դնել այնտեղ։ Մենք այդ միջոցներն ու տեխնիկան կօգտագործենք մյուս տեղամասում, բացի այդ պլան կա, մենք այդ պլանը ձեզ հետ միասին այստեղ ենք տանում։ Պլան։ Բարև ձեզ։ Բարև։ Պլանների մասին միայն դուք չեք մտածում, դուք շարունակ ձերն եք պնդում, հաշվի չեք անում, որ նրանք ենտուզիաստներ են
իսկական ենթուզիաստներ։ Ենթուզիաստներ, այդ ենթուզիաստներից երկուսն արդեն պարկած են հիվանդանոցում։ Դա պետք է խելքի վերեր ոմանց։ Ոչինչ, ոչի կկանգնեմ։ Խնդրում եմ Հակոբսեգեի Ստրագրեց։ Ինչ բան է սա։ Ակտ դժբախտ պատահարի մասին և վերնամակը քննչական օրգանների Ստրագրեց։ Ախ, գրողը տանի, ձերքս չի գնում։ Ընկեր Միրզոյան, Ռուբինյանը սպասում է։ Հա, Ռուբինյանն է, կանչիր նրան այստեղ։ Արի, արի։ Տեսար ինչ ստացվեց։ Այս ստորագրելու եմ բերել ակտը։ Հիմա ինչ կասես, ստորագրեմ թե չստորագրեմ։ Լսիր, դու թատրոնի պիրոտեխնիկ ես, թե հերթափոխի ինժիներ։ Հակոբ Սերգեյիչ։ Դե ինչ Հակոբ Սերգեյիչ։ Քեզ լուրջ գործ են հանձնարարում, ուրեմն պետք է լուրջ մտածես։ Իսկ դու թողնում ես հանքը և հեռանում։ Այդ բանում ես մեղավոր եմ։ Այդ բանում, իսկ մյուս բաներում։ Ոչ, Հակոբ Սերգեյիչ։ Ուրեմն դու դեռ պնդում ես, որ այնտեղ թաքնված գանձեր կան։ Այո, պետք է որ այնտեղ հարուստ երակ լինի, բայց շերտերի տեղաշարժի պատճառով այն կորել է։ Խնդրում եմ թույլ տաք շարունակել որոնումները։ Այդ տեսնում ես, սա ինչ մարդ է Գարեգին, ինչ բնավորություն ունի չեմ հասկանում։ Շատ սովորական։ Ինչպես վարվեմ իր սրա հետ։ Անուղղելի է։ Թույլ տուր մարդն աշատի, ապա ցույցի որ ճիշտ է։ Թող մնա ինձ մոտ առաջում։ Լսում եմ։ Լավ, լավ, հիմա գալիս եմ։ Ինչպես երևում է, այդ հանքը պետք է փակենք։ Իսկ ձեզ տեղափոխենք մի այդ տեղամաս, մինչև որ քննչական օրգանները այդ գործը կպարզեն։ Գնանք, ինժեներ։ Տեսնում ես ինչ է կատարվում այստեղ, Կարլեն։ Ինչ է որ։ Ամեն ինչ նորմալ է։ Ինչպես է նորմալ։ Այո։ Հապա այս թղթերը։ Շատ արժեքավոր տվյալներ կան ինձ մոտ։ Նայիր։ Այդ բոլորը հեքիաթներ են։ Տվյալներ կան, իսկ հանկարծ չկան, լսիր։ Դու պարզապես կորցրել ես ռեալ մտածելու ընդունակությունը։ Քայլում ես ամպերում։ Կարծում էի այստեղ սովորած կլես ապրելու ձևը։ Իսկ դու ոտքի ես հանել ողջ ղեկավարությանը։ Նույնիսկ վարչությանը, երկու լավագույն բանվորի մահվան դուրն ես հասցրել։ Գործը դատարանի է հասել, իսկ դու թույլ տվեք շարունակել որոնումները։ Քո ինչին է պետք դա։ Խոսքը մեր մեջ դու շատ փարասերն ես եղել, ուզում ես անուն հանել, հասկանում եմ։ Ես եմ փարասեր։ Այո, այո, մի զարմանա։ Ահա թե ումից էի սպասում օգնություն։ Չինովնիկ։ Գնա, գնա։ Դու հույսդ մի կդրի, Լևոն ջան։ Մենք մեր գործը առաջ կտանք։ Մինչև որ նրանք հանքը փակեն, Լուսինը երկու անգամ կնորի։ Մենք էլ սուսուփուս տղերանցեր ազատ ժամերին։ Արուն շարեք։ Կեր, կեր, Լևոն ջան, կեր։ Այ, ապրես դու, կրիկ ջան։ Հասկացար։ Առաջին բլոկի ձեկությում է երկրորդ հերթափոխի բրիգադիր Բարոյանը։ Ձեկուցիր։ Հերթափոխի ընթացքում հանված է 320 տոննա։ Լավ։ Կարգադրված է դադարեցնել հանքակարի բացողումը։ Դադարեցնել ինչու։ Հաղթում է բլոկի շահագործման ռեժիմ ամբողջությամբ։ Ով ասաց։ Ինժիներ Ռուբինյանը։ Գրողը տանի, բոլոր հանքախորշերի ցանկակարը բացողնել ամբողջ թափով։ Մենք պարտք ունենք պետության հանդեպ։ Կադարեցեք, ես եմ պատասխանատու։ Լսում եք ինչ է հնարել Ռուբինյան։ Ռեժիմը խախտվում է, հա՞։ Նախանձում է, որ մենք կարողացանք բարձրացնել հանույթը։ Պետք է մեր հաջողությունների մասին հայտնել Մեծադորյանին։ Վաղը ինձ մոտ կանչեցեք ինժիներ Ռուբինյանին։ Մի րոպե։ Նախազգուշացրեք, որ անպայման գա զեկուցելու բլոկի վիճակի մասին։ Եկեք այստեղ։ Վերցրեք։ Գրեցեք։ Կայծակ Մեծադորյանին, հանույթը բարձրանում է ժամ առ ժամ։ Ջանիկս, հազիվ ազատվեցի աշխատակից, նստիր մի փոքր շրջենք։ Չեմ կարող։ Լավ ես խնամում, շատ հոգատար մայր կլինես։
Դա ինձ սովորություն է, մեքենան հետևիցս մարդ ասում։ Գնա, գնա։ Էլ ինչ կհրամայես? Դերասանություն միանը։ Շատ լավ լսում եմ։ Իսկ դու իմացել ես ինչպես են գործերս։ Լսել եմ, բայց ես այն էլ եմ լսում, թե ինչ են խոսում քո մասին բանվորները։ Բանվորները? Ինչից են նրանք դժգոհ։ Որ փակել եք հանքը։ Եվ առհասարակ։ Առհասարակ ինչ։ Գիտեմ ով է իմ դեմ լարում բանվորներին, քո էնտուզիաստ Լևոնը։ Լրիր, նրա մասին բաց մի խոսի, այլապես մենք իրար երբեք չենք հանդիպի։ Այդպես, այդպես, հասկանում եմ։ Դու ոչինչ էլ չես հասկանում։ Չէ, ջանիկս։ Ոչինչ։ Ամեն ինչ պարզ է ինձ համար։ Սատանի հանքախորշում թուն ու դաթար չունեն, իսկ դու թրև ես գալիս ստիլագի պես։ Հա, ոչ են նրանց գործել, է։ Հնտրում են։ Հնտրում են, հնտրում են, բայց չեն էլ գտնի։ Դա քո խելքի բանը չի։ Ախ, իմ այդ ձեր։ Ամոթ է։ Գնա, մարդկա։ Հալո, դիրեկտորին, նա հիմա Երևանում է, կարող եք ինձ հետ խոսել, չգիտեմ, չեմ կարող ասել, համար երեք մանկապարտեզը, մանկապարտեզն է, Զարուհի Ավալյանին եմ խնդրում, խնդրում եմ, շնորհակալություն, դու ես Զարը, մի քիչ հետո անցեր ինձ մոտ, բան ունեմ ասելու, ես մենակ եմ, Ռուբինյանների, կանչեք ներս, Զարուհի, դու մնա այստեղ, խնդրում եմ, բարև ձեզ, բարև, զեկուցիր, ես եկել եմ բողոքելու եւ ոչ թե զեկուցելու։ Բողոքելու ինչու? Շատ հանկարծ ստանալու համար։ Դա հանկարծ չէ, այլ դժբախտություն։ Դու այդ հանկարծը փոխում ես բարբարոսի պես, օգտվում ես դիրեկտորի բացակայությունից կարգադրությունները։ Բավական է, դժբախտություն։ Ես միայն քեզ նախազգուշացնում եմ, որ չի կարելի խախտել աշխատանքի ռեժիմը։ Դե ասենք, դու ինչ գաղափար ունես անկից, բայց ես խնդրում եմ քիտը չխոտես իմ գործերի մեջ։ Քո գործն է ինձ ենթարկվել եւ իմ հրամանները կատարել։ Դու լավ կանես, լռես։ Եթե բանվորներն իմանան, թե ով ես դու, դու անազնիվ մարդ ես, խաբել ես ասմիկին։ Լևոն! Ես այդ կասեմ Անտոնյանին։ Կարլեն, պետք չէ, վերջ տվեք։ Ես ոչ ոքի չեմ խաբել։ Կարլեն, կարգադրիր ինչպես ուզում ես, ինչ տես պատասխան տալու։ Շուտ կասեիր։ Ես չեմ վախենում քո սպառնալիքներից, իմ խիղճը հանգիստ է։ Ռշտունին, զեկուցեք ինչպես է հանույթը։ Իսկ ընկերը Ռուբինյանը այդտեղ չէ։ Ոչ, խոսում է վարչության շահագործման բաժնի պետը, զեկուցեք։ Զեկուցեք, զեկուցեք, ինչ զեկուցեմ, բլոկը կանգ առել, հանկարծ չի գալիս, այս դուք էիք կազմ հրամայում, եւ հա արդյունքը, գործը խափանվեց, զեկուցեք, զեկուցեք։ Զարուհի, Զարուհի, գնանք, հեռանանք այստեղից, ինչու ես լռում։ Ինձ համար շատ ծանր է Կարլեն տեսնել այս բոլորը, թող։ Thank you.
Şeyi mi dağıtıyor, mi hiç dağıtıyor? Lav kırat etsin. Linir çıgayısı. İnçelin el onlara verçi. Met slavdır oretin nera koher. Mez mod martik histe. Şitap koso. Met voçinç. Dan nera nokta kareş. Saruhi. Dusiru mes nera? Gnak.
Ալո, տվեք ինձ Երևան, Մեծատուրյանի բնակարանը, շտաբեցեք խնդրում եմ, այո, այո, ընկեր Մեծատուրյանի բնակարանը. Բարև ձեզ ընկերներ. Բարև ձեզ Մեծատուրյան. Ինչ է կատարվում այստեղ? Արդեն կատարվել պրծել է, ուշացել եք ընկեր Մեծատուրյան. Ինչ է, ներկայացում կար? Վարշուչուրից ուղարկած այդ ջահելին, կարծեմ ռշտունի է, չէ՞, ռշտունի, մի լավ դաստրին ընկեր Մեծատուրյան. Գիտես ինչ ենք այսպես հավաքվել, մեր մեջ խոսում էին, մի տեսնես ով է այդ տղային առաջ քաշել. Իսկ ինչ կա, որ? Ձվից դեռ դուրս չեկած, ծուղրուղու է կանչում. Էնպիսի մի բաղնիկ սարքենք դրա ուղարկողի գլխին, որ ափսոս, որ այստեղ չէ։ Ռաջել, մի պատմիր, ինչ է կատարվում այստեղ? Այ, արի գնանք, ես քեզ բոլորը կպատմեմ։ Ալո, Մեծատուրյանի բնակարանը չի պատասխանում? Խնդրում եմ նորից միացրեք, այո, այո, շատ եմ խնդրում, Մեծատուրյանի բնակարանը, այո. Վարդան Ավետիչ, ինչ լավ է, որ եկաք, ժամանակին հասակ. Այս ինչեր է սրել այստեղ? Ով է քեզ իրավունք տվել չարաշահել մեր վարչության անունը, չափազանց տել քո իրավունքները, ով! Ես կարծում էի, ես ուզում էի… Մի խոսքով պետք է այստեղից հեռանաս, բանվորներն էլ են այդ պահանջում. Հայտարակեցիր իմ անունը. Երևան! Սպասիր, սպասիր, Երևան կտանես? Կարլեն. Զարուհի, եկար? Կարծում էի չեմ հասնի. Էլ ինչ ասեմ քեզ, Կարլեն, լավ մտածիր պատահածի մասին. Դու միշտ ցանկանում էիր, որ կյանքը մեզ ժպտա, դե գոնե հիմա հասկացար, թե իսկապես ում է ժպտում կյանքը։